Մեր վրա մի քիչ առաջ ծուրսը պրտեցին վերելիս։ Հիմա արդեն Սատում արևում ենք, Կլուժն ապոկայից մի 3-4 ժամվա հեռավորության վրա քաղաքա։ Քայլում ենք դեպի հոթել արդեն, որովհետև ժամը 1-ին մեր լանչի ժամանակն է, ու անցնում ենք իրանց շուկայի մեջով, ես նայեք, այսպես մեր Ֆիրդուսի նման տեղ է։ Իդեպ երեք մեր բագաժը կորել էր Turkish Airlines-ով, ու մենք միշտ հիմա մեր բագաժը չենք ստացել։ Մեջը շոր էր, ուտելիքներ, որ բերել էինք ստեղ Հայաստանից, գինի, ամեն ինչ։ Ու հիմա սպասում ենք մեր բագաժին, եթե բագաժը չկա, պետք է գանք այս Ֆիրդուսից ինչ-որ շորը որ առնենք, կարանանք այս մի 6-7 օր ինչ-որ բան ունենանք հագնելու։ Սա մեր սենյակն է Սատում արեի, մենք այստեղ մնում ենք 4 հոգով, 3 հայ աղջիկ ու մի ադրբեջանցի, բայց տենց կոնֆլիկտներ չեն առաջանում հլը որ, ոնց որ թե։ Հոթելից քայլում ենք դեպի կենտրոն, ինչ որ միտեղ նստենք հաց ուտենք, որովհետև ստեղի ուտելիքը այդքան էլ լավը չի։ Ժողովուրդ, ո՞նց եք։ Կողեք ծրագրից։ Շատ։ Շատ։ Դուք ո՞նց եք։ Ես ուրիշ բան եի սպասում, ճիշտ ասած։ Ասում եմ, դեք։ Փաստորեն գոհեմ։ Սնունդը մենակ մի բան ա։ Շատ համով ալիս Հա, դատարկ ավտոբուսներով, դատարկ փողոցներով։ Պիցերիա գտանք, զորով բացատրեցինք ինչ ենք ուզում։ Ու հիմա նայեք մեր պիցաները եւ չափսերը։ Քաները հետ լավա կողեք։ Առաջին անգամ ես Երջանիկ եմ Սատում արել։ Հայաստանականի։ Բայց նորմալ մի հատ բան կուտենք։ Մեր վրա մի քիչ առաջ ծուրսը պրտեցին վերևից։ Ծուրսը կուզենք թե։ Բայց ինչի համար կուպրտեցին երեք, հիմա տասեք։ Որովհետև մենք խնդում ենք ավտոստանապային ու մենք հայ ենք, բացն ենք խոսում խնդում։ Ջոգեր են, որ հայ ենք։ Հա։ 10-ից հետո ես չի կարելի փաստորեն ձեն հանել, մենք էլ չգիտենք։ Էս չես դու չես։ Էս Վահանն էր կոլան կցում։ Գնում ենք դեպի Lidl շոկոլադներ առնելու, մի 10-15 րոպե արդեն քայլում ենք մեր հյուրանոցից։ Ստեղ էլ ոնց որ մայիսի 9-ն է լինի, որովհետև ոչ մեկ չի աշխատում։ Ամբողջ քաղաքը մեռած է, հա, ստեղ միշտ է մայիսի 9-ն, այնց որ այսօր խոսում էինք, որ ստեղ կարելի է գալ, այտենց 80 տարեկանից հետո, այն որ արդեն ընդհանրապես անելու բան չլինի։ Շատ ծերն ես, գա ստեղ ապրես, ծերությունը վայելես։ Հասանք Lidl, հենա նշանը տեսնում եք,
Մենք լիդերի շոկոլադ հարագիքը Էժան, շատ Էժան։ Դե, ի՞նչ Էժան, ի՞նչ փանա։ Պարաֆին, այս պատասխանը նվեր ենք տանում Էժան քի։ Նվեր Էժան քի։ Բայ, լսի։ Գիտեք ինչ փողեր եք ծախսեն։ Դե լավ, դուրս, ով որ գուշակը էս ինչքան արժի։ Իրան անակնկալ է սպասում մյուս քաղաքից կամ ես երկրից։ Կոմենտերում գրեք։ Ես չգիտեմ այսի, պետք է ինչ-որ բան ասես։ Ինչ ասեմ։ Հետաքրքիր մի բան, որ մենք ես բաց թողենք։ Նա տենց է։ Կավոր բանի նման էլ, եթե աղսուղի նման, եթե մի հետաքրքիր բան ասես։ Թուրքիշ Էյրլայնսի փողը, որ եկավ, կեսը տալիս եմ ձեզ։ Սա կատակ է իհարկե, սա իհարկե կատակ է։ Փողը, որ եկավ, այդ փողով գնալու եմ ես Նյու Յորք կամ Լոնդոն։ Յա, ով ա խոսում, ախոզակի պելի, գիտեք ինչ փողեր ա ուզում կլպատմի Թուրքիշից։ Մենք արդեն 4 օր ա գազարով սուպ ենք ուտում, շատ զզվելի։ Ես հումոր ա, ինձ թվում, ես հույս ունեմ, որ հումոր ա։ Ես կյանքում գազա չեմ կերել իրականում։ Պաստորին։ Արեք ոյոց թայնում։ Ոյոց տեսնում եք, էլի։ Բացի գազարից մեկ էլ ինչ կարաս եք երեխա, ծփու բարուն։ Իրականում պետք ծփու չի, էլի, բայց։ Ազգայն արեց արդին պատացա։ Հա, բրոկոլի, որը բրոկոլի չի։ Պյուրե, որը պյուրե չի։ Կար մի հատ եսի միջ նախաճաշի համար, մի հատ ուրիշ եսի միջ ճաշի համար։ Կոֆե, որից կոֆեի համ չի գալիս։ Հիմա այս պավորքը որտե՞ղ ժողովրդավոր ենք։ Բայց իրականում բոլոր մասնակիցները ձեր կողմ են։ Աղջիկներ կան դժուժում, բայց ուտելիք է, ուտելու աղջիկներ կան, այսինքն աղջիկներ կան։ Իրականում բոլոր մասնակիցները ձեր կողմ են, չի որ մենք այնտեղ ժողովրդավոր ժողովուրդ ենք, էլի։ Ես իրանց էլ կնկարեմ, հա։ Կարաս Սիչանից ստացա։ Իրանց համոզում ենք, որ իրականում Էրասմուսը այնտեղ չի լինում, իրանք էլի գրան ծրագրի, հա, մենք Սիչա ենք վերցել, կեսը մեր հետ բերել ենք։ Այսենը ինչ է, մենք ուտելու ենք մեր ոչ ստացված դիներից հետո։ Մի հատ նայեք վրայի կեչուպի ու սոսի չափսեր էլի։ Այս տաթոյինը մայն էին նա, այն նորմալը մերն է, նորմալին է։ Ուտելուց պարս կլնի, որ նա։ Մենք հեսա որոշում ենք ենք անգան թապտանք ես տութը, միջև ես սոսը։ Աչքների տարել մենք։ Ստուկ տվող չկա, որ մի հատ տեսնենք։ Մայնեն հեռախոսը կորցրել էր ուղղակի։ Փողը եմ գառը ես էս հեռախոսը։ Մնացած փողը։ Ձեզ ինչ առնում եք ձեր փողը վառեք։ Որ վերջում պաչեք։ Պաչպչեք։ Արևս։ Ինչ։ Մենք սխալ ենք գնում ոնց որ։ Այս սիրուն ճանապարով եկեք գնանք։ Դե համեմատաբար սիրուն է, էլի։ Դեղին շենք է գոնե։ Տել Քարնեգի, ինչպես հայտնվել Ռումինիայում եւ ապրել այդ ընթացքում 7 օր։ Եվ ինչպես հաշվել օրերը։ Ու ինչպես քիչ խոսում։ Խանգարում ա՞ մեզ։ Քեզ մեր խոսալը։ Երեխեք, չէ՞ դու ասա, եթե խանգարում է լրը։ Ես էս խորհուրդ չեմ տալիս Ռումինիա գալ։ Կարող է տենց ավելի սիրուն տեղեր կան, երեխեք ասում են, կան մենք Կլուժում տենց էլ ման չեկանք, բայց ես հիմա անում եմ Ռումինիայի Հակագովաստ։ Հակագովաստը ավելի լավ աշխատում։ Հա։ Որովհետև էս դատարկությունն է, մեկ-մեկ ոնց որ ուժս կինո լինի։ Այս մեր օպերայի անցումը լինի ոնց որ 90 վայրկյան ա տալիս, հետո 10 վայրկյան կանաչ ա տալիս ու պետքա հասցնենք վազենք։ Մենք հիմա նկարում ենք ռեֆյուջիի կյանքը ու Մայնեն սենց իրան մուր արել ամբողջությամբ, ինքը իր փոքր փախստական է։ This is Pelin Su from Turkey. Hi. Hi, hello everybody. Հիմա մենք էլի գնում ենք պիցա ուտելու ոնց ամեն օր։ Ուղղակի այս անգամ արդեն կազմակերպիչների հաշվին։ Ու ի դեպ, նայեք, մենք այսենց մայկաներով ենք, որի վրա մեր ծրագրի լոգոն է։ Գոնե այս քյալ մնաց էլի ամբողջ ծրագրից ու մայկաները սիրուն են ծածը չի։ Շատ սազում ա մի քիչ։ Մի քիչ։ Չէ, գույնը լավն է, բաց չի, կարանք էլ տենց։ Լավն է, բայց հա։ Ոնց որ ինկուբատորի ջտերն ենք, սա փողոցում ես գույնի մայկով բաներ ենք։ Մի 30 հոգի ես մի մայկով խորում ամբողջ փողանով։ Սատում արայով։ Եկեք էսի սուվինիրը խոսք, չէ։ Չէ։ Ու մենք այսօր շատ լավ վիդեո ենք նկարել, գնում ենք մեծ էկրանով այդ բոլոր վիդեոները նայենք։ Հասանք տեղ ոնց որ։ Մերոնք դադի քուլ են երգում։ Մերոնք դադի քուլ են երգում։
մենք արդեն հասել ենք Կլուժ, Սատումարեից եկել ենք ստեղ։ Ժամը 8-ի կողմերն է, ամսի 11-ն է մայիսի։ Կլուժը շատ սիրուն է Սատումարեի հետ համեմատած։ Հիմա վերջերս դասավորում ենք, այստեղ թողենք ու դուրս կանք Կլուժը մանգալու։ Այս մեր սենյակն է։ Բավականին ճոխ, Ռումինիայի պայմաններից համեմատած։ Facebook-ի լինքը կդնեմ տակը, այս էլ նայեք զուգարանում, երկու հատ զուգարան, խոհանոց կա, իրանք խոհանոցում մեր համար սուրճ են թողել, թողել են ջեմ, չայ, տենց լիքը լավ բաներ։ Իրականում շատ էժան էր, ինչքան էր էժան էր, 10 եվրո մարդ, ա, չէ, միապ է, 6000 դրամ, բայց քաղաքի կենտրոնում է, 6000 դրամի համար պայմանները շատ լավ են, խոհանոցով, տուն է էլի, տենց հոսթել չի։ Ես ասեմ ռումինացի կրիսություն են անում, ու մեզ կետրոնի տեղը ցույց չեն տալիս, ում հարցում ենք, ասում են ես անգլերեն չգիտեմ։ Մեզ ինչ որ ուսանողները ասացին, որ սենց քայլենք, բայց ինչ որ չոլերի մեջ ենք հիմա, ընդհանրապես մարդ չկա, ու ամենտեղ զիբիրանոց է, հույս ունեմ, որ այս անգամ գոնե չեն խաբել, ինչ որ ձևով կհասնենք կենտրոն։ Հա, ավանի 4-րդ փողոցում չեմ եղել, բայց հա։ Մենք վերջապես գտանք կենտրոնը, այս սիրուն եկեղեցով։ Ճանապարհին մի հատ աղջիկ բարի գտնվեց, մեզ ցույց տվեց ոնց կարանք գանք։ Այս փողոցը նորեր է հումա, որ մենք ուսանողական քաղաքում ենք։ Լիքը մարդ կա ու շատերը անգլերեն են խոսում։ Այստեղ հավեսա, լիքը սրճարաններ, ամենտեղ երաժշտություն, փաբեր, ակումբներ։